Խոսում ենք եւ առանց հապաղելու բեմ ենք հրավիրում լավագույն աննորմալների նոմինացիայում հաղթողներին եւ այսպես Stories Edge։ Բեմը արտակում են Պոնչե Զիրոյանը եւ իհարկե Women's Club-ի հմայի ճաղճիկները ձեր բարձր ծափահարությունների ներքո։ Այո բամ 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 Ռոմանան ջան են նա բամ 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 Արաշխե ջան են նա բամ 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 Իմ քալզիմը քալզիմը Ես եմ Քանի օքի կա մեր զորքում Օ 150000 150000 հոգի Հի հի Բայց ճշտամու զորքում 2 հոգի 2 հոգի հա Հա Այ ոչխար սխալ զորքի մոտ ենք այն է թռի արա Այդօր ստորին պատկերացեք հայրը եւ որդին Ահ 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 Ինչ ա եղե արա Տասի բեի տղեկը տփել եմ բա Ոնց արա 10 բ-ի տղեկը քեզ տփել է։ Այդ 10 բ-ի տղեկը ինձ տփել են։ 10 բ-ի տղեկը։ 10 բ-ի տղեկը ինձ տփել են։ Ինչի՞ մար արա։ Ահ, ասին գնա սիգարետ բեր, ասի հավես չունեմ, չեմ ետում տփին։ Ոնց արա, ասին գնա սիգարետ բեր, ասի հավես չունեմ տփին։ Հա, հա, հա։ Գժվել են դրան կար։ Դե պապա տենում ես։ Որ ես դրանց սաղին արա, գիտես ինչ եմ անում, հա, ես դրանց հենանիցելու եմ, արա։ Ես քո հետ եմ, պա։ Որ ես ինձ եմ նervացրին, արա։ Սիգար։ Սիգարետը չունեմ, արա, իջի մյա սիգարետ արա։ Հավես չունեմ, դու գնա։ Ոնց հավես չունես, արա, հələ։ Հաջորդ ստորին պատկերացրեք անապատում։ Ջուր։ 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 Բարձր ինչ արժի ջուրը։ Բարձր։ Հատ տվեք էլի։ Բոչի պերասկին ավկի։ Շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացրեք սիրեկանը եւ գեղեցկուին։ Կովի, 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 կովի։ Օրա։ Մարդը տունը չի, չէ՞։ Չէ, տունը չի։ Եկել եմ քեզ չափել, չափել։ Չափելու եմ։ Չափելու եմ, սատ կացնելու եմ քեզ։ Օրա, մեռնում եմ քո մարդան։ Մարդս։ Ո՞նց մարդս։ Քո մարդը չէ, իմ մարդս։ Ահա, ո՞նց քո մարդը։ Ո՞նց է։ Ու՞ր գնա։ Մտի գարդիրոբի մեջ։ Օրա, դժվար է գարդիրոբը, բայց դես էլ ասի քիչ գարդ։ Սալտես կփաթաթվես մտի գարդիրոբի մեջ։ Արա Սյուզի ջան, էլ գարդիրոբում տեղ չկա սրան ուրիշ տեպայ, այ ծանր։ Համեցեք։ Այ սիրում եմ, այս ստորիներ սիրում եմ, հեսա։ Բայց, բայց։ Հհհ, հաճոյ։ Ուրեմն հաջորդ ստորին պատկերացրեք կինոթատրոնում։ Բարձես, մի հատ Սպայդերմենի տոմս կտակ ինձ։ Վերջին
շատ աննորմալ ստորի։ Ոչ չտանեմ, ոչ չ։ Ոչ չ։ Ոչ չ ծանեմ։ Ոչ չ։ Ոչ չ։ Ոչ չ։ Ոչ չ։ Ոչ չ։ Ոչ չ, քոս ոչ չ։ Ոչինչ, քուրս, ոչինչ, ոչինչ, չանեմ ցավ տալ։ Ոչինչ, ոչինչ։ Ոչինչ, ոչինչ։ Ոչինչ, ոչինչ։ Ոչինչ, ոչինչ։ Քուրս, ոչինչ։ Ոչինչ։ Ոչինչ, ոչինչ։ Ոչինչ։ Անտանոթներ են կար։ Ոչինչ, ոչինչ, ցավ տալ, ոչինչ։ Ոչինչ, ոչինչ։ Ոչինչ, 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 այլ մարդ չկա։ Չէ, սի վերջին էր ցավը տալու, սի վերջին։ Ասում եի, չէ քչություն ենք անել։ Ախպեր ջան, ախպերս։ Ոչինչ, ախպերս։ Այսքան էի ստորիները։ Բերում եմ ամբողջ Ռումինստավը։ Մեկ էլ մեր Մաշա։ Շնորհակալություն ձեզ, հրաշալի տրամադրություն։ Բարձր, բարձր, բարձր ծափարություններ, Պոնջ Ջիրոյանը, Մսլաբի աղջիկներ, շնորհակալություն։ Մի խոսքով, մի խումբ աննորմալներին։